Տիկնայք եւ պարոնայք, մեր երեկոյի ողջ ընթացքում Զվարթնոց պարային համույթն իր գեղեցիկ պարային բեմադրություններով հիացմունք պատճառեց ներկաներին եւ այժմ պահն է արժանին մատուցելու նաեւ նրանց։ Zvartnots Dance Ensemble is one of the most renowned Armenian national dance groups, founded in 1989 in Los Angeles. It is known for a high level of professionalism, the preservation of traditional Armenian dances, and for representing Armenian culture on international stages. Համույթը տարիների ընթացքում հանդես է եկել ԱՄՆ-ում, Հայաստանում եւ բազմաթիվ երկրներում ու տարբեր բեմերում, միջազգային փառատոններում ներկայացնելով հայկական մշակույթը, ավանդույթները եւ ազգային ոգին։ Տիկնայք եւ պարոնայք, մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում Զվարթնոց Dance Ensemble-ի համահիմնադիր Արմինե Աղաջանյանին ձեր ջերմ ծափահարությունների ներքո։ Համեցեք։ Եվ իհարկե Վարդան Աղաջանյանին ձեր ջերմ ծափահարությունները, բնականաբար։ Բարի երեկո բոլորին։ Շնորհակալ ենք այս ամեն ինչի համար։ Մեզ համար անակնկալ էր։ Հետաքրքիր էր, որ մեզ նկատել են 37 տարի անց, որի համար շատ շնորհակալ ենք։ Երևի պետք է կրկնեմ Կոմիտասի խոսքերը, որ ասում էր՝ ազգային պարը հասկանալու համար պետք է հասնել տիեզերք։ Հուսամ մենք մի օր կհասնենք տիեզերք, որպեսզի հասկանանք մեր ազգային պարը։ Ես իմ խորին շնորհակալություն եմ հայտնում իմ բոլոր պարող պարուհիներին, թե նախկինում, թե ներկա, այստեղ կանգնած են։ Այս երեխաների ուսերին շատ մեծ աշխատանք է դրած, շատ մեծ պատասխանատվություն է դրած, որպեսզի իրենք իրենց ազգային պարը ներկայացնեն հավուր պատշաճի։ Երեխեք ջան, շատ շնորհակալ ենք ձեզ, ապրեք, միշտ այդպես գեղեցիկ պարեք եւ մեր ազգային պարը ներկայացնեք ամբողջ աշխարհին։ Շնորհակալություն բոլորին, կազմակերպիչներին այս մրցանակի համար։ Հուսանք մեզ նորից կհիշեն։ Շնորհակալություն։ Մենք ձեզ միշտ հիշում ենք, չենք էլ մոռանում, որ հետո հիշենք։